Մշուշների շղարշի տակ աշնան խաշամն է խշխշում։ Քամու ձեռքերն անհամարձակ ամպի փեշերն են քաշքշում։ Համո Սահյան։ Մեր նկարահանող խմբի այցը շահմասուր աշնանային դրամատուրգիան էր բարուրված։ Պատճառը բնականաբար ջերմաստիճանի կտրուկ նվազումն էր, ուսարյանական գույների տոնախմբությունը Մարտակերտի շրջանի բնանկարում։ Աշնանային երանգներն ավելի խտացան դպրոցում, որտեղ արդեն նախապատրաստված է ձմեռվա վարելափայտը, որտեղ անգամ դասարաններում արդեն ջերմության կարիք կա, որտեղ փոքրիկները դիմավորում են իրենց թթովախոս ասմունքով։ Ջերմաստ դասերին ինչել է աշուն, անտառը կրկին ներկել են աշուն, բախպա մեկ է, փչում է քամին, քշում է տանում, տերը վտաղ են, դխոր հանդերիր մարդան աշուն, քաշում են կամած, իրենց տուն ու բուն։ Աշուն եկավ անկապած, ոսկե նկար շալ կապած, մրգով ցած ծոց ու բուր, եկավ ընկավ դռնե դուր, ձայնեց սոսին սատիկին, օգնեք ասաց տատիկին, թուլացել են ձերքերը, շատ են ծանր մրգերիս, ուսից բեռը ցած դրեք, ինչքան կուզեք հակերեք, ունեմ խնձոր կարմրաթուշ, տան ցևկևիլ դեղ ծունուշ։ Այ փոքրիկներ, այ սիրուններ, ասաց քամին տերևներին, աշուն եկավ մոտ է ձմը, ինչ եք դողում ծառի ծերին, ոսկե դեղին վարձյանի, գույները ականք խայտաբղետ, ու ճուղերից ձեր մարյենի, եկեք ինձեր փաղեք ինձեր, տերևները հենց լսեցին, նախշուն նախշուն գույները, սվսվալով տխուր երկեր, կամութևին թռան պախան։ Դասվար Մարինե Առաքելյանը 19 տարվա աշխատանքային փորձ ունի, սիրով է կատարում իր աշխատանքը, ձգտում է փոքրիկների մոտ ուսման հանդեպ սեր առաջացնել, թեև խոստովանում է, որ միացյալ դասարաններում դա այդքան էլ հեշտ չէ։ Հետաքրքրասեր փոքրիկները փորձում են ավակներից ետ չընկնել։ Երեխաների հետ շատ կապված եմ, սովորում են երեխաները, շատ լավ երեխաներ են, մանավանդ ես տարվա երեխաները շատ լավ երեխաներ են, բոլորն էլ լավն են, ինձ թվում է մի արդյունքի կհասնենք, բայց միացյալությունը մի քիչ շատ է խանգարում, առաջին երկրորդ դասարանը իրար հետ միացված է, համակազմ դասարաններում աշխատելը շատ բարդ է, առաջին դասարանում դեռ նախահայբենական շրջանն է, չենք անցել տարուսուցման, չենք անցել։ Երկրորդ դասարանում արդեն երեխաները անցնում են բանասիրությունները, անգիր սովորում են, պատմելու ժամանակ կարողանում են վերարտադրել։ Շահմասուր հիմնական դպրոցը ունի 28 աշակերտներ ընդամենը և 12 դասավանդող ուսուցիչներ։ Հիմնականում ուսուցիչները համապատասխանում են իրենց մասնագիտությանը, ունենք ուսուցիչներ նոր ընդունված և ունենք ուսուցիչներ, որոնք աշխատում են արդեն 2 տասնամյակ, ուսուցիչի թափուրտեղի համար հայտարարված մրցույթ ենք կատարել, սակայն դպրոցում աշխատում է մեկ ուսուցիչ, ով ուսանող է, թափուրտեղի համար չեն ներկայացել, այդ պատճառով մենք ուսանող ենք ներգրավել ուսումնական գործընթացում պատմություն առարկայից։ Մնացած առարկաների գծով մենք մասնագետների կարիք չունենք։ Այս տարվա ուսումնական պրոցեսը սկսվել է հաջողությամբ բավականին, դասարանները ձևավորված են թեկուզ միացյալ, սակայն մասնագետների ջանքերով և մեր ջանքերով բավականին հաջող սկսվել է ուսումնական գործընթացը։ Փոքրատիվ այս աշակերտական կոլեկտիվի համար անգամ այս դպրոցը շատ փոքր է։ Որպես դասասենյակ է օգտագործվում նաև դպրոցի գրադարանը, որտեղ ընդամենը 2 նստարան է տեղավորվում։ Աշակերտներին, սակայն, այս անհարմարությունները կարծես չեն հուզում։ Դասամիջոցների նրանք անզնորացորեն ֆուտբոլ են խաղում, 2 մասնաշենքերի միջև ընկած տարածությունը օգտագործելով որպես մարզադաշտ։ Դպրոցական շենքը հարմարեցված է, բաղկացած է 2 մասնաշենքից, մեծ և փոքր։ Մեծ մասնաշենքը կառուցված է 1933 թվականին և վերակառուցվել է 2000 թվականին որպես կցակառուցվա պատվել է և հարմարեցվել է հիմնական դպրոցին։ Իսկ ընդհանրապես որպես դպրոցական շենք, այդպիսին չի կարելի ասել, որովհետև ընդհանրապես ոչ կաբինետային, ոչ համապատասխան, ուրեմն այսպես դիրքային պայմաններ չունեն, ասենք խոնավ է, դասարանները չեն համապատասխանում իրենց չափսերով, փոքր են։ Միացյալ դասարանում սովորում է 10 աշակերտ, ընդամենը 10 քառակուսի մետր տարածությամբ դասարանում, և այստեղ սանիտահիգենիկ պայմանները նույնպես
խախտում է։ Չնայած այս պայմաններին, ես կասեի, որ ուսական կոլեկտիվը աշխատում է նվիրված բավականին, և մեր նույնպես կրթության բաժինը և ընդհանրապես մեր կրթության վերաբերյալ բոլոր տեսակի օժանդակություն օգնություն ստանում ենք, բայց այս շենքային պայմանները մնում են նույնը։ Բացի դրանից դպրոցի մոտ է գտնվում բարձրավոլտ էլեկտրական ուրեմն տրանսֆորմատորը, որը վտանգավոր է երեխաների կյանքի և առողջության համար։ Մենք նույնպես այդ հարցով ունենք պայմանավորվածություն։ Հավանական է, ես հույսով եմ, որ այդ հարցը նույնպես կլուծվի մոտիկ ապագայում։ Այս երեխաները ամուր կապված են իրենց հայրենի գյուղին, հայրենի բնությանը։ Իրենց սերն ու նվիրումը նրանք արտահայտում են գույներով, նկարներն էլ փակցնում որպես միջանցք ծառայող հատվածում։ Կերպարվեստի ուսուցչուհին մեծ ոգևորությամբ է կիսվում իր աշակերտների հաջողություններով։ Նրանց համար նա ամեն անգամ գալիս է ծմակահող գյուղից։ Հետաքրքիր երեխաներ ունենք, որ ունեն, շնորհալի են, մասնակցում են մրցույթների, այս փնջային մել ենք մասնակցել, պատվոգրեր են տվել, տենց էլի, հետաքրքիր կատարում ենք մեր աշխատանքը, թեկուզ պայմաններ չկա, աշխատում ենք հարմարեցնենք, այնպես ստացվի, որ երեխաները չտուժեն դրանից։ Մասնակցում ենք շատ ակտիվ կերպով միջփնջային մեթոդ միավորման աշխատանքներին, 8 դպրոցների մասնակցությամբ մեր Խաչենի ենթաշրջանի, նույնպես մենք այո ունենք բոլոր առարկաների գծով համարյա մասնակցել ենք այդ միջփնջային մրցություններին, ունենք պատվոգրեր, շնորհավորագրեր ունեն երեխաները, մասնակցել ենք շախմատի, ուրեմն մյուս հայոց լեզու գրականություն, պատմություն, բոլոր տեսակի միջոցառումների մասնակցել ենք, և բավականին փորձի փոխանակման տեսակետից շատ լավ, ես կասեի, որ շատ ուրեմն լավ միջոցառումներ են եղել։ Ծմակահողից է նաև ռուսերենի ուսուցչուհին։ Իր ընդամենը մեկ ամսվա աշխատանքի արդյունքների մասին խոսում է աշակերտների նրանց համար օտար լեզվով ասմունկելու պատրաստակամությունը։ Համատեղությամբ աշխատում են և մեր գյուղում, և գյուղ Շամասուրում։ Դե ճիշտ է, նոր է, երեխաները նորեն դեր կամաց-կամաց հարմարվում ենք երեխաներին, ինքնիս միաժամանակ նրանց սկսեցի սիրել, արդեն հանգիստ քաղաքավարի երեխաներ են, սիրեցին իմ առարկաս, միանգամից ինձ դուր եկան երեխաները, ճիշտ է, դժվարություններ կան լեզուն, հայերենից ռուսերեն մի քիչ դժվար է, դե ոչինչ, երեխաները նպատակասլաց են, սովորում են, և կարևոր այն է, որ առարկան են սիրում հիմնականում, և սիրելով առարկան, ստիմա թե կստացվի ես այս տարի աշխատել երեխաների հետ։ Հիմնական կրթությունն ավարտելուց հետո Շահմասուրի դպրոցի աշակերտները ուսումը շարունակում են ծմակահողի կամ բանկի դպրոցներում։ Սակայն տնօրենը խոստովանում է, որ դպրոցականները դժվարությամբ են բաժանվում հայրենի կրթօջախից, ինչը ևս մեկ վկայությունն է այն հանգամանքի, որ գյուղում լիարժեք դպրոց է պետք, բոլոր հարմարություններով։ Այդ պատճառով մենք դիմել ենք ԼՂ կառավարությանը, արդեն սպասում ենք պատասխանի, հիմա դրական գործընթաց է սկսվել Շահմասուրում նոր դպրոցի կառուցման համար։ Բնական է, որ իր աշակերտների համար դպրոցի տնօրենը ցանկանում է լավագույնը։ Ուզում է տեսնել նրանց լուսավոր և հարմարավետ դասարաններում։ Եվ գուցե այս դեպքում ընդամենը 4 կիլոմետր հեռավորության վրա գտնվող վանքի դպրոցը լավագույն տարբերակն է, սակայն միայն աշակերտների համար և ոչ թե գյուղի։ Այս հարցը հենց այդպես հեշտ չի լուծվում։ Առաջինը դա կապված կլինի դպրոցի ուրեմն նրա հետ, որ այստեղ դպրոցը կդադարի գոյություն ունենալ, իսկ դա առայժմ ներկա պայմաններում այդքան էլ բարի լուր չի, ասենք գյուղի համար։ Քանի որ կա աճի միտում, ապա ինչու չփորձել գյուղում զարգացնել բնակչությունը, սոցիալական պայմանները, գյուղի բնակչությունը ունի միտում զարգանալով։ Երեխաները սիրում են գյուղը, սիրում են իրենց դպրոցը, այս դպրոցը երեխաները, որ գալիս են փայլող աչքերով, ուրախ երեխաներ են, չի ուզում գնալ տուն։ Երեխաները պետք է մեծանան իրենց հայրենի միջավայրում,
Զգան հայրենի հողի, ծխացող օջախի բույրը։ Հայրենիքը սկսվում է դպրոցական նստարանից, նստարանին դրված այ բենարանից, գունավոր մատիտներից, որոնք անպայման պետք է թղթին հանձնեն հայրենի գյուղի երանգները։